Թիֆլիսը Կովկասի լեռների անցքի առջև տարածված մեծ հանգույց է եղել հին ժամանակներից։ Նրա մեջ եկել, խառնվել, միացել են արևելքի զանազան ժողովուրդներ, իրենց բարբարներով, կրոններով, փիլիսոփայություններով ու ազգային ստեղծագործություններով, ստեղծել մի ինքնատիպ քաղաք, որով հիանում էր ողջ փոքր Ասիան ու մերձավոր արևելքը։ Եվ հեռավոր ժողովուրդները ամեն անգամ, երբ պատերազմով վեր էին կենում դեպի Կովկաս, Թիֆլիսն էին երազում և Թիֆլիսի գյոզալները։ Ավելի քան 100 ամյակ տարապելով թուրք փաշաների, պարսից խաների լծի տակ, 18-րդ դարի 40-ական թվականներին Վրաստանը փոքրինչ շունչ քաշեց։ Վարած եռատված թագավորության երկու հիմնական մասերը միացան։ Թեյմուրազ երկրորդը թագավորեց Քարթլիում, իսկ որդին Հերակլ երկրորդը՝ Կախեթում։ Հենց այս միջավայրն էլ պիտի ծներ ու սներ արևելքի մեծ մարդասերին ու սիրահարին, բանաստեղծին ու աշուղին, Սայաթ Նովային։ Սայաթ Նովան ինքը նշել է իր ծնողների անունները և իր մի բանաստեղծության հիշատակարանում, և իր ընդօրինակած ծելագրերից մեկի հիշատակարանում, և իր թուրքերեն խաղերում։ Նրա հայրը եղել է Պանդուխտ Կարապետը, եղել է Մահտեսի, ժամանակի լեզվով Մղդսի, Մահտեսիները այն մարդիկ էին, որոնք գնում էին ուխտագնացության դեպի Երուսաղեմ և վերադառնալով կոչվում էին Մահտեսի, մականունն էին կրում։ Հալեբից եկած Պանդուխտ Կարապետի և արմատներով սանահինցի Սարայի Թիֆլիսում ապաստանած հարկի տակ, կիսաճորտ մի ընտանիքում լույս աշխարհ եկավ ապագա աշուխ բանաստեղծը Սայաթ Նովան, որին ծնողները կոչեցին Հարություն։ Պանդուխտ Կարապետը պարտադրված լինելով Արքունի կալվածքում և ապրելով Թիֆլիսում, որպես ճորտ արհեստավոր, աշխատում էր Վրաց Արքունիքի համար։ Ճորտ գլեխիի կարգավիճակը պիտի ժառանգեր նաև Սայաթ Նովան, ծառայելով Վրաց Արքունիքում։ Սայաթ Նովան մեծանում է մի ընտանիքում, որտեղ լորեցի մայրը պատմում է նրան լորվա գեղեցիկ ավանդությունները, օրորոցայինները, հեքիաթները, իսկ Պանդուխտ Կարապետը սովորեցնում է նրան թուրքերեն, սովորեցնում է արաբերեն։ Սերը նախապես եղել է փոխադարձ, և ասեմ, որ այստեղ մի շատ հետաքրքիր մեկ այլ հանգամանք կա։ Ինչպես ընդունված էր արևելյան մի շարք երկրներում, այդ նաև Թիֆլիսում և Հայաստանում, սիրահար զույգը իրար մեջ խոստում երդում էր տալիս, որը իղրար իման էր կոչվում ժամանակի տերմինաբանությամբ, մինչև ավելի հասուն տարիքը իրար չմերձենալ, և այդ հասուն տարիքը 30 ամյա հասակներ, և 30 ամյա հասակից հետո նոր միանալ և ապրել համատեղ կյանքով, փոխանդարձել։ Բայց բնականաբար այստեղ, քանի որ գործ ունենք գլեխիական, ճորտական ծակման թեկուզ և հանճարեղ բանաստեղծի հետ, միևնույն է, այդ խավային, դասային սանդղակը գոյություն ուներ այդ ժամանակ, և նրանց իհարկե միացումը ուղղակի պատկերացումից անգամ վեր էր։